Angliakan ligai gavati khagharkutsyan 1/8 ezdrapakichum Angliayi champion Manchester City-n entunes pogh champion Liverpool-in. 3-2 hashvov aravelutsyan hasav Katalunatsi Jose Guardiola-i ghavoras time yev durs yekav 4-ort ezdrapakich. 10-ort jopein khaghi hashiv batsets Manchester City-i Norvegatsi artsakvogh Erling Haaland-e. 10 jope ant Liverpool-i tsavasarutyun verakagnes Portugalatsi artsakvogh Fabio Carvalho. 48-ort jopein Aljirtsi artsakvogh Riyad Mahrez-n arash mghes dashti tererin. Sakayn 1 jopeants Egiptatsi artsakvogh Mohamed Salah խփեց պատասխան գոլը։ Manchester City-ի հաղթական գոլը 58-րդ րոպեին խփեց հոլանդացի պաշտպան Նաթան Ագեն։ Ավելի վաղ 4-րդ եզրափակիչային դուրս եկել Manchester United-ը, Nottingham Forest-ը, Charlton-ը, Leicester City-ն, Newcastle-ը, Southampton-ն ու Wolverhampton-ը։ Իտալիայի փոխ չեմպիոն Միլանի Ինտերն ընկերական խաղ մրցեց իտալական Ռեջինիայի հետ։ Իտալացի Սիմոնե Ինձագիի գլխավորած թիմը հաղթեց 2-0 հաշվով։ 80-րդ րոպեին աչքի ընկավ ոսնիացի արձակվող Էդին Ջեկոն։ 7 րոպեան հյուրերի առավելությունը կրկնապատկեց բելգիացի արձակվող Ռոմելու Լուկակուն։ Հայաստանի հավաքականի նախկին կիսապաշտպան Հենրիխ Մխիթարյանն Ինտերի մեկնարկային կազմում էր։ 66-րդ րոպեին նրան փոխարինեց իտալացի պաշտպան Մատեո Դարմիանը։ Բրազիլիայի հավաքականի պաշտպան Մարկինյոսն ու հարձակվող Նեյմարը վերադարձել են Ֆրանսիայի չեմպիոն PSG-ը։ Նրանք ակումբային մարզաբազայում են եւ կվերսկսեն մարզումները։ Աշխարհի առաջնության 100-ի եզրափակիչում Խորվաթիային հետ խաղային 11 մետրանոցներով պարտվելուց հետո Մարկինյոսն ու Նեյմարը կարճատև արձակուրդում էին։ Նախորդ օրը PSG-ին էին միացել նաեւ աշխարհի առաջնության մասնակցած Ֆրանսիայի հավաքականի հարձակվող Կիլիան Մբապեն եւ Մարոկոյի հավաքականի պաշտպան Աշրաֆ Հակիմին։ PSG-ն հաջորդ հանդիպումը կանցկացնի դեկտեմբերի 28-ին Ֆրանսիայի առաջնության 16 Օրտուրում ընդունելով Ստրասբուրգին։ Բարսելոնայի նախագահ Ժուան Լապորտան մեկնաբանել է լուրերը, թե աշխարհի չեմպիոն Արգենտինայի 35-ամյա հարձակվող Լիոնել Մեսին կարող է PSG-ից վերադառնալ կատալունական ակում։ Մեսին լավագույն ֆուտբոլիստն է պատմության մեջ։ Նա Բարսելոնայի երկրպագու է, նրա սիրտը բաբախում է Բարսելոնայի համար։ Բոլոր խոսակցություններն ու լուրերը նրա հնարավոր վերադարձի թեմայով նորմալ են։ Հիմա նա PSG-ի ֆուտբոլիստ է, մենք շատ կցանկանանք, որ Մեսին վերադառնալ։ Տեսնենք, թե ինչ կլինի հետագայում, ասել է Լապորտան։ Իսպանական եւ ֆրանսիական մամուլի տվյալներով Մեսին 1 տարով կերկարաձգի պայմանը գիրը PSG-ի հետ մինչև 2024 թվականի հունիս։ Մեսին պրոֆեսիոնալ կարիերան սկսել է Բարսելոնայում 2005 թվականին։ 2021 թվականի ամռանը նա ազատ գործակալի կարգավիճակում տեղափոխվեց PSG-ի կնքելով 2 տարվա պայմանագիր։ Աշխարհի առաջնության լավագույն ռմբարկուի ոսկե խաղակոշիկը ստացած 24-ամյա ֆրանսիացի արձակող Կիլիան Մբապեն տրանսֆեր մարկետի վարկածով դարձել աշխարհի ամենաթանկ ֆուտբոլիստն է 180 միլիոն եվրո։ Աշխարհի առաջնությունից առաջ Մբապեի տրանսֆերը գնահատվում էր 160 միլիոն եվրո։ Նա երկրորդ տեղում էր Անգլիայի չեմպիոն Մանչեստր Սիթիի հարձակվող Էրլինգ Հոլանդից հետո։ Նորվեգացի հարձակվողն առաջատարն է նոյեմբերի 3-ից դեկտեմբերի 23-ը։ Երրորդ տեղում Մադրիդի Ռեալի բրազիլացի հարձակվող Վինիսիուս Ջունիորն է 120 միլիոն եվրո։